Pare ți zang, veni sushi, sushi. Pare ți zang, veni soco moshi. Poli priesa, ma nis mești California ca și muzeți zduș, vecalem, bai soia, tapi de oșis. Pare ți zang, veni. Bailar esta bachata es lo que me desata. Contigo a mi lado, lo único que quiero es bailar. Bailar esta bachata. Bailar esta She calls me day and night. I'm sorry, girl, you just don't make me feel right. Ասեմ վիրուսի առավելություններից մեկի մասին. Կարաս բաստուրմա ուտես կամ սխտոր ու գործի տեղը դիմակով փորաս, ոչ չի գա ընդհանրապես, կամ աթևի տակես կրտնես տենց ոտնք. Դուք այստեղ վաղուց եք աշխատում։ Ձեր անունն ինչ է։ Մականուն ունեք։ Իմ ուզում եք իմանալ։ Ես մահճակալ կունենա։ Այստեղ գողեր կան։ Դուք խրացնում եք։ Վաղ եք արտանում։ Ձեր իրա, ասենք հայրենիքները որպես մեծ աղջիկ, ինքը մի 3 տարի ինձանից մեծ է։ Լսեք, դուք բոլորը ավելի տարօրինակ եք շփվելը ընկերական շրջապատում, որ ես ասենք մեկը ինչ-որ, ասենք ինչ-որ, ասենք ինչ-որ, ասենք կորոնա fake news check, մատը ցալի եթե հավատում ես, որ դիմակայելը կյանքեր է փրկում, մտել ես մամայի Facebook ու fake news-երին unfollow արել։ Կորոնավիրուսի պատճառով նախարարության էջին follow ես տվել։ Մեռար մարդկանց համոզելով, որ 5G-ն կորոնայի հետ կապ չունի։ Չես հավատում, որ այս վիրուսը հորինված է ու սախահերի դեմը։ Ամեն սկանդալային վերնագրից պանիկա չես անում։ Չես հավատում, որ Bill Gates-ը չարագործ է։ Գիտես, որ կորոնավիրուսը բոլոր տարիքներում ավտանգավոր։ Վստահում ես պաշտոնական թվերին։